Հանուն հոր եւ որդու եւ սուրբ հոգու ամեն։ Տերը թողորտնի ամենքիս, սիրելի քույրեր եղբայրներ, այս օրերի մեջ հատուկ Աստծո պահպանությունը խնդրենք, հատուկ Քրիստոսի քավճարար արյան ծածկոցի տակ թող Տերը մեզ միշտ մնալու շնորհքանի, ամեն։ Հետաքրքիր մի տեղ պետք է ընթերցենք Սուրբ գրքից, բայց մինչև Սուրբ գրքի ընթերցումը պատմական մի փոքր ակնարկ։ Միջնադարյան ժանտախտի էպիդեմիան կամ Սև մահը տարածվեց 1328 թվականին Չինաստանում։ Դա հանգեցրեց երկրի բնակչության թվաքանակի նվազեցման 125 միլիոնից մինչև 90 միլիոն մարդ այս 50 տարվա ընթացքում։ Եվ ահա անցել է շուրջ 700 տարի, և բժշկությունը զգալիորեն զարգացել է, բայց ահա մարդկությունը նորից հայտնվել է անօգնական վիճակում, նոր համաճարակի առջև։ Եվ այս վիրուսը, ինչը որ դուք գիտեք, այս կորոնավիրուս կոչվածը, որ այսօր ամբողջ աշխարհով մեկ հայտարարվեց արտակարգ դրություն, և շատ շատեր այսօր պայքարում են այս համաճարակի դեմ, և շատ-շատ երկրների մեջ դարձյալ, ոնց որ ընթերցեցինք, մոտ 700 տարի անցել է դեպքերից այս կողմ, դարձյալ այս տեսակ համաճարակ, և շատ-շատերի մեջ վախի մտնոլորտ, անհուսություն, և տեսնում ենք ամեն օր մարդիկ են մահանում, և ամեն օր համաճարակը գնալով շատանում է։ Թող Աստված մեր բոլորիս ողորմություն անի։ Սիրելիներ, Աստծո խոսքից մի հետաքրքիր տեղ պետք է ընթերցեմ, և կուզեմ, որ միասին մտորենք։ Ուրեմն, Թագավորած 3-րդ գիրք, 8-րդ գլուխ, 22-ից 23 համարները, այնուհետև 37-ից 40 համարները պետք է ընթերցենք։ Սողոմոնի աղոթքը։ Այս Սողոմոն թագավորը Դավթի որդին էր, և Սողոմոնը այն մարդն էր, որ կառուցեց Տիրոջ տաճարը, և կառուցելուց հետո, ասում է, Սողոմոնը ամբողջ ժողովրդի ներկայությամբ Տիրոջ խորանի առջև կանգնելով ձեռքերը տարածեց դեպի երկինք, և ասաց. «Ով Տեր Աստված, Իսրայելի, վերը երկնքում և վարը երկրի վրա քեզ պես Աստված չկա, որ ուխտ ու ողորմություն ես պահում քո առջև իրենց ամբողջ սրտով քայլող ծառաների հետ»։ Որ Սողոմոնը Աստծուն օրհնում, գովում, մեծարում է, և ասում է, ոչ երկնքում, ոչ երկրի վրա քեզ պես Աստված չկա։ Եվ այս տեսակ աղոթք նաև, որ Աստծուն մեծարում ու բարձրացնում են, հիշում եք նաև Նաբուկոդոնոսորը, որ այդ ծանր վիճակներից ազատվում, ինքն էլ է օրհնում Տիրոջը, Դանիելի Աստծուն, մեծարում, ասում է, միայն Դանիելի Աստվածն է Աստված, և նման շատ-շատ վկայություններ, որ Սուրբ գրքում տեսնում ենք, և մեր համար էլ է այսի շատ կարևոր, որ մենք Աստծուն ապավինենք և հասկանանք, թե որ Աստծո զավակն ենք մենք։ Եվ շարնակելով ասում է, «Քեզ պես Աստված չկա, որ ուխտ ու ողորմություն ես պահում քո առջև իրենց ամբողջ սրտով քայլող ծառաների հետ»։ Ուխտ ու ողորմություն ես պահում։ Այս ուխտը և ողորմությունը շատ կարևոր բաներ են մեզանից յուրաքանչյուրի համար, բայց Աստված այս բանը անում է ում համար, ասում է, ովքեր որ սրտով, ամբողջ սրտով ուղիղ են քայլում քո առջև, Տեր Աստված։ Ուրեմն, այսի շատ կարևոր բան է մեր համար, որ մենք էլ հիշենք այս խոսքերը, և շարնակությունը կարդալով հետևյալն է ասում. «Եթե երկրի վրա սով կամ ժանտախտ», այսօրվա նույն համաճարակն է, հա, «կամ խորշակահարություն, կամ բորբոս, կամ մորեղ, կամ թրթուր լինի, կամ եթե թշնամիները նրանց բնակված քաղաքներում նրանց նեղեն, կամ որևէ համաճարակ կամ հիվանդություն լինի, եթե որևէ մեկը կամ քո ամբողջ ժողովուրդը, Իսրայելը, աղոթք կամ աղերսանք անի, յուրաքանչյուր մարդ իր սրտի ցավը գիտի և ձեռքերը դեպի այս տաճարը երկարի,
Այն ժամանակ դու երկնքից, քո բնակության վայրից, լսիր ու ներիր, և յուրաքանչյուր մարդու իր բոլոր ճամփաներում համաձայն հատուցիր, քանի որ գիտես նրա սիրտը, քանի որ մարդկանց բոլոր որդիների սիրտը միայն դու ես ճանաչում, որպեսզի քեզանից վախենան իրենց բոլոր օրերում, այն երկրի վրա, որ տվել ես մեր հայրերին, ամեն։ Ուրեմն տեսնում ենք, որ այս Սողոմոնը, երբ որ աղոթքա բարձրացնում առ Աստված, Աստծուց խնդրում է, որ անգամ եթե տեսեք ինչքան բաներ ա թվարկում, ժանտախտ, համաճարակ, տարբեր տեսակի հիվանդություններ եւ այլն, եւ ասում է, եթե իմանալով իրանց սրտերը դու գիտես, եթե ամբողջ ժողովուրդը Իսրայելը աղոտ կամ աղերսան քանի, յուրաքանչյուր մարդ իր սրտի ցավը գիտի եւ ձեռքերը դեպի այս տունը երկարի, ասում է, դու լսես ու պատասխանես Տեր Աստված։ Գիտեք, մի քանի օր առաջ համազգային աղոթքի օր հայտարարվեց Վեհապար հայրապետի մեր հայ առաքելական եկեղեցու կողմից, եւ գրեթե բոլորը այդպես աղոթք բարձրացրեցին առ Աստված։ Մենք պետք է աղոթք անենք, բայց ողորմությունը ոնց որ քիչ առաջ կարդացինք, ոնց որ Սողոմոնն է ասում, որ ուխտն ու ողորմություն է սպահում քո առջև իրենց ամբողջ սրտով քայլող ծառաների հետ։ Այս աղոթքից հետո մեզանից յուրաքանչյուրի համար շատ կարևոր է, որ այս համաճարակի օրերի մեջ ոչ թե մենք ընգնենք վախերի մեջ, ընգնենք տարբեր տեսակի ներշնչանքների մեջ, այլ մենք հասկանանք, որ այս համաճարակի վրա մեծ զորություն ունի Աստված, որ բարձյալ Աստված է, եւ ինքը ուզում է, որ մենք խոնարհվենք, ուղիղ սրտով ապրենք իր առջև, ուղիղ սրտով քայլենք, եւ ինքն է ողորմություն անողը։ Եվ ոնց որ կարդացինք, շարնակելով ասում է, որպեսի քեզանից վախենան իրենց բոլոր օրերում, այն երկրի վրա, որ տվել ես մեր հայրերին։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, այս օրերի մեջ մեր համար շատ կարևոր մի քանի բան կա։ Նախ մենք մեր հույսը պետքա դնենք Աստծո վրա, առաջինը, աղոթք անենք, եւ այսօր պատահական չի, որ առանձնացել ենք, ընտանիքների մեջ ենք, շատ լավ տեղ է, որ ամեն մեկս մեր ընտանիքների մեջ Աստծուն օրհնենք, գովենք եւ փառավորենք։ Շատ լավ առիթ է, որ մեր քայքայված ընտանիքները տանենք Աստծո առաջ, նորոգություն խնդրենք Աստծուց, որովհետև ոչ մեկ չգիտի, թե վաղը ինչ ա լինելու, մի ժամ հետո ինչ ա լինելու, մեկ րոպե հետո ինչ ա լինելու։ Եվ այս համաճարակը, որը ողողել է ամբողջ աշխարհը, այսօր շատ մարդկանց վախի մեջ ա պահում, բայց մենք որպես քրիստոնյաներ հենց այս օրվա համար ա երևում մեր հավատը, եւ մենք պետք ա Աստծուն տանենք բոլոր հիվանդներին, Աստծուն աղոթքով տանենք մեր կարիքները, եւ Աստծուն խնդրենք իր սուրբ պահպանությունը մեր վրա, մեր ընտանիքների վրա։ Բայց Աստված իր ուղտերը կատարում է, Աստված մեզ պահպանում է, երբ որ մենք սրտով մաքուր քայլենք, երբ որ մենք ոնց որ կարդացինք, ասում է, քեզանից վախենան իրենց բոլոր օրերի մեջ։ Եվ այսօր շատ սրտի ցավով եմ ասում, որ շատ մարդիկ այսօր այս ծանր օրհասական պահերի մեջ բերան են բացում եկեղեցու դեմ, բերան են բացում հոգևորականների դեմ, բերան են բացում Աստծո դեմ, սկսում են տրտնջալ, դժգոհել եւ այլն, եւ չեն ուզում խոնարհվեն։ Գոնե այս օրերի մեջ, որ տեսնում են անկարող է բժշկությունը, տեսնում են անկարող է այս գիտությունը ինչ որ հարց անելու, մենք տարական կանոններ ենք պահպանում, որպեսզի այս վարակը ինչքան հնարավոր է չտարածվի եւ այլն, բայց մենք մոռանում ենք, որ զորությունը, իշխանությունը, ամեն բան Աստծուն ա տրված եւ իրա ձեռքերի մեջ է այս բանը, եւ մենք պետքա խոնարհվենք, խնդրենք, որ Տերը այս համաճարակը մեր երկրից, այս աշխարհի երեսից հեռացնի։ Ահա շատերը ասում են, վերջ, աշխարհի վերջն է, այլն, սա դեռ աշխարհի վերջը չի, բայց այս վարակը ինչպես ֆիզիկապես շատ-շատ մարմիններ ա կործանում եւ այլն, այսօր ավելի ծանր մի վարակը նաեւ հոգեվոր այս վարակը, որ շատ մարդիկ ըմբոստանում են Աստծո դեմ, չեն խոնարհվում, չեն ուզում իրանց սրտերը բացել Աստծո առաջ եւ չեն ուզում, որպեսի Տերը թագավորի իրանց ընտանիքների մեջ։ Եթե մենք այս կյանքի համար ենք միայն հուսացել եւ ապրում,
տեսեք ամերիկան հսկա երկիր, ապահովված երկիր, վախերի մեջ է, թալանում են խանութները, չգիտեմ ինչեր են անում, մտածում են հեսա սով կլինի, ինչ կլինի, արդյոք մենք միայն պետք է այս նյութական մարմնի համար մտածենք, սիրելիներ, բայց մենք մոռանում ենք, որ այս վերջի ժամանակները տեսնում ենք, թե աշխարհը ինչքան է շեղվել, հեռացել Աստծուց, Եվ թող սա մի քայլ լինի, մի ապտակ լինի աշխարհի մարդկությանը, որ մարդիկ Աստծո առաջ խոնարհվեն և մարդիկ իրենց չար գործերից, չար մտածումներից, նյութապաշտություններից հեռանան և մոտենան Աստծուն։ Եվ Աստված հետաքրքիր մի խոսք ասում։ Աստված ամեն չարիք բարիքի է փոխում, սիրելիներ։ Ում համար, ասում է, իրեն հավատացողների համար։ Եթե մենք անկեղծ սրտով Աստծուն հավատանք, անկեղծ սրտով Աստծուն մոտենանք, սիրելիներ, վստահեք, որ Աստված ամեն չարիք բարիքի կփոխի մեր համար։ Եթե մենք սրտանց ենք ապավինում Աստծուն, եթե մենք սրտանց ենք պահում Աստծո օրենքը, սիրելիներ։ Եվ այսօր շատ շատերը կարծես թե մոլորված եւ շատ շատերը այդպես այս ինֆորմացիոն դաշտի մեջ ընկած են վախերի, ընկած են տագնապների մեջ, բայց մոռանում են, որ իրենք այսօր կարևոր մի բան պետք է անեն, պետք է դառնան առաստված, պետք է մոտենան Աստծուն և խնդրեն տիրոջ պահպանությունն ու ողորմությունը։ Այսօր մեզ կոչը արվե, որպեսի մենք լինենք տանը, ընտանիքների մեջ լինենք, սիրելիներ, մինչև այս համաճարակի համապատասխան նշանակված օրերը անցնեն։ Եվ ընտանիքների մեջ մենք պետք է աղոտք բարձրացնենք առաստված, մեր ընտանիքների մեջ պետք է ձգտենք այս հոգևոր կյանքը ճիշտ ապրել։ Այսօրվա այս կարճ պատգամի իմաստը սա է, որ մենք մեր հույսը դնենք Աստծո վրա, միևնույն ժամանակ հետևենք ամենատարական այս մարդկային կանոնները, ինչը որ ասված է, մենք պետք է հետևենք և պահենք։ Գիտեք, ծայրահեղ այսպես մտածողներ էլ կան, որ ասում են, Աստված մեզ կպահի, մեզ ոչ մի բան չի լինի, այո, երանի թե մենք այսպես հավատանք, բայց չի կարելի գիտակցաբար գնալ մտնել կրակի մեջ և ասել, գիտեք ինչ, Աստված ինձ կպահի, տեսեք, ես մտնում եմ կրակի մեջ, սա ուղղակի Աստծուն փորձել է նշանակում։ Եվ մենք, որպես քրիստոնյաներ, այսօր աղոտ պետք է բարձրացնենք մեր ազգի համար, բոլոր են մարդկանց համար, ովքեր Աստծուն դեռ չեն ճանաչում, որպեսզի Աստծուն ճանաչեն, պետք է աղոտքով խնդրենք Աստծո պահպանությունը մեր ընտանիքների համար, մեր երեխաների համար, և ամենակարևորը հիշենք, որ մեր հույսը, մեր ապավենը բարձրալ Տերը պետք է լինի, և իր ձեռքերի մեջ է, և ոնց որ Սողոմոնն էր ասում, մարդիկ, երբ որ դառնան քեզ Տեր Աստված, քեզ խնդրեն, սով լինի, համաճարակ, պատերազմ, ինչ ուզում ա լինի, եթե քեզ դառնան նորից, խոնարհվեն քո առջև, երկյուղեն քեզանից, դու բարձրալ Աստված ես, դու կլսես և կպատասխանես այդ քո զավակների աղոթքներին։ Տերը ուրեմն թող մեզ զորացնի, սիրելիներ, ամեն տեսակ խուճապի մեջ չընկնենք, հավատքով նայենք այս հարցերին, հավատքով մոտենանք այս հարցերին, և մարդկորեն այն ինչը, որ մեզ մեր պարտականությունն է, որ մենք պետք է անենք, պետք է զգոն լինենք, ուշադիր լինենք, հա, հետևենք որոշ ցուցումների անվտանգության, մենք այս բաներին հետևող և կատարողներ լինենք։ Տերը զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։